Պարոն Ծառուկյան, քարոզարշավի ընթացքում Նիկոլ Փաշինյանը արդեն հայտարարել է արածցեմենտը վերցնելու, ձեր տները վերցնելու մասին, էլ չմեջբերեմ Նիկոլ Փաշինյանի խոսքերը, տեսա հեծի հետ ինչ եղավ։ Հիմա տեսեք, դուք ունեք պլան B։ Օրինակ, եթե այս ընտրություններից հետո էլ Նիկոլ Փաշինյանին հաջողվի իշխանությունը վերցնել, իշխանություն դառնալ, դուք պատրաստվում եք մինչև կորցնել ձեր ունեցվածքը, մի մասը կամ չգիտեմ, ինչքանով որ Նիկոլ Փաշինյանը զգուշացնել է, որ կվերցնի, դուք դրան պատրաստ եք, պատրաստ եք պայքարել մինչև վերջ, թե ընտրություններից հետո դուք կարող եք, հնարավոր է, որպեսզի չկորցնեք ձեր ունեցվածքը, շարունակեք բիզնես գործունեությունը, հայտարարեք քաղաքական էջը փակելու մասին և կոմպրոմիսի գնալ իշխանության հետ և շարունակել ձեր բիզնեսը այնպես, ինչպես շատ գործարարներ են շարունակում։ Բայց դու ինձ խե շատ գործարարների հետ համեմատում էջը հնարավոր է փակեք, այսպես մտահոգվելով կամ վախենալով, այս բառը ուղիղ ասեմ, Նիկոլ Փաշինյանի զգուշացումներից կամ սպառնալիքներից։ Ձեր անունը ոնց էր։ Գայանե ջան, ինքնիկյան հասկանում ես, ամեն մարդ իր գնահատականն ունի, իր արժեքներն ունի, իր ապրածն ունի, իր թողածն ունի։ Ծառուկյանը նման է տվյալ բանի, ինչ որ հանուն ունեցվածքի, որ ես իմ ազգովի խայտառակվեմ, որտեղ մտնեն, ասեն դավաճան, իր ունեցվածքի համար սաղ ժողովրդին վարի տվեց, եթե այսօր մարդիկ պատերի տակ նստած, ասեմ, ախ, ցավալի է, խնդրում եմ ձեզ, դուք որ գնացեք մի հատ տարածքները նայեք, էլի մրթեք մարդկանց տները, իրավիճակը նայեք, վիճակը նայեք, ձեռները նայեք, տան ունեցվածքը նայեք, սիրտդ կցավա, որ նայում ես, ոնց կարա դու քո ունեցվածքի համար, հանուն այդքան ու դու, ոնց ասեմ քեզ, ընդմիշտ դու ոնց որ դառնալու ես ազգի թշնամի։ Ծառուկյանը այդ գործարարներից չի, ես ասել եմ, իմ ունեցվածքը ինձ տեղյակ են պահել, որ սենց նախապատրաստում են դեռ 2 ամիս առաջ, թղթեր են հավաքում, ես ասել եմ, երբեք, երբեք ես չեմ կարող իմ հայրենիքը դավաճանել հանուն ունեցվածքի, ես հզոր տղերք ունեմ, ազգա, հա՞։ Ինչ եմ արել։ Հանուն մարդկանց անվտանգության։ Այսինքն, ձեզ համար դա արժանապատվության հարց է, դուք մինչև վերջ գնալու եք և Նիկոլ Փաշինյանի հետ կոմպրոմիս չի լինելու, պայքարել եք, փողոց դուրս գալու եք հունիսի 7-ին։ Ուրեմն հիմա ես ձեզ ասում եմ, որ լիարժեք ես իմ անուն ազգանունը որպես տղամարդ, որպես հայ, արժանի մարդ Ծառուկյան Գագիկ, ես ձեզ ասեմ, այսքան դուք նայում եք քարոզարշավին, բոլոր տեղերը գնացել եմ։ Պարզա պատրաստված ՔՊԱ-ականներ էլ են եկել, հարցեր տվել, սաղ ին քաղցր, ախպեր ջան, մայրիկ ջան, ու լիարժեք շատ հանգիստ, ես ասեմ, մարդը պետք է ընդունակություն ունենա, քննադատությունը եթե տեղին ընդունես, եթե չէ, նոր ասենք կարող ես պատասխանել։ Կոմպրոմիս չի լինելու։ Ոչ մի կոմպրոմիս չկա։ Դու չեք զգում, որ մեր մեջ կոմպրոմիս չի կարա լինի։ Ու ամենակարևորը, ես ձեզ նորից եմ ասում, տես, վարչապետը ասեց, Ծառուկյանը ինչ բարձունքի մասին է խոսքը, արդեն այնքան ցածր է, որ մտնում է մտնի գետնի մեջ, չէ՞, տենց ասեց, չէ՞։ Ես պարոն վարչապետին բացատրի, եթե ինքը չգիտեր, բարձունքը իմանալով ո՞րն է, մարդու բարձունքը, կշիռը, կլասը, որ եթե իմ տղաներին ամեն օր վիրավորում է, իմ ընտանիք է մտնում, անկախ նրան ինքը իրան ոնց կպահի, կյանքում չի կարող պատահի Ծառուկյանը այդ բարձունքից իջնի, իր ընտանիքին, իր բալիկներին, տաներին, աղջիկին, որից է տառ ու բառ ասի։ Նրանք, ոնց ասեմ, մեր արժանի փոխարինողներն են, երիտասարդությունն են, իրենց ցավը տանեմ, իրենց հաջողություն, իրենց թող ապագան փայլուն լինի, Աստված էլ իրենց պահպան լինի։ Այ դա է բարձունքը, դա է կլասը, որ ոչ թե ընտանիք մտնես, այլ դու պետք է քո բարձունքի վրա մնաս։ Կամ ասում է Ծառուկյանը բաներ արե, պիտի կարա բանակցի, այ դուք մեր լրագրողներ, ձեր ցավը տանեմ, 100 ձևի փորձ ունեք, միլիոն հատ մարդ եք տեսել։ Ես բանակցել եմ աշխարհի օլիմպիական կոմիտեի նախագահի հետ, Թոմաս Բախը եկել է իմ մոտ, Եվրոպայի օլիմպիական կոմիտեի նախագահն եկել է իմ մոտ, Պատրիկ Հիկեն։ Ադրբեջանում կայանում էր Եվրոպայի օլիմպիական խաղերը։ Բա պարոն Ծառուկյան, այսօր հիմնական դու օլիմպիական ընտանիքի անդամ ես, պետք է կազմակերպենք, որ կարողանանք, ասենք, թե առաջներում ոնց ա եղել, եթե օլիմպիական խաղերը սկսել է, պատերազմը դադարել է։ Դու կարաս դա կազմակերպես։ Ասել եմ, չլինող խնդիր չկա։ Մի հատ թուղթ, որ դու գրում ես, որ դու երաշխավորում ես, անմիջապես կապնվել է Ալի հետ, խոսել է, եթե հանկարծ մի հատ սխալ ընդմիշտ իմացի, որ Ադրբեջանի համար սպորտը գոյություն չի ունենալու, ոչ մասնակցություն, ու նա շատ պարկեշտ համաձայնություն տալով երաշխավորած ուղարկել եմ 50 հոգի, գնացել են։ Երևի տեսել եք նրա մոտեցումը Ալիևի։ Մեր հիմնական Հարությունյան Միրանը, որը կարողացավ աշխարհի չեմպիոն էր, կրկնակի աշխարհի չեմպիոն էր ադրբեջանցին, որ սկզբից կպան, առաջի պահ 3 միավոր այդ տղան վերցրեց, ամբողջ հալը 70,000 գոռում էր, ղժում էր։ Միրանի ցավը տանեմ։ Մի րոպե հետո դառավ 3-3, 4-3, 5-3, դալիճը ոնց որ մարդ գոյություն չունենար։ Կարողացավ հաղթել Բաքվում։ Մենք դրոշ ենք բարձրացրել։ Ամենակարևորը, ես ասեմ, իմ երկրի համար, իմ ժողովրդի համար, կարևորը մնայունը գործն է, որ այսօր լիարժեք ասենք, թե ամեն ինչ էլ արել եմ, կառուցել եմ, սարքել եմ, բերել եմ, նվիրել եմ, ինչ ասես, դա է մնայունը, որ այսօր որտեղ էլ գնացել եմ, հարգալից, ջերմ, հարգանքով, հրավիրելով եղել եմ, մի տեղ տառուբար չի եղել, այլ ես զգացել եմ, որ ճիշտ եմ ապրում, ճիշտ եմ արել, դեռ քիչ եմ արել, իմ ժողովրդի ցավը տանեմ, պետք է ավելի շատ անեմ։